օրինակ ոստիկանը քունի խթանել մեր աշխատանքը ինչու եք փնովում դրսի դուռը մուտքի արի գնանք ոստիկանը գնացեք մենք չենք փնովում մեկ ամառ ձերը դուք եք քնտրել գալու չէ բայց դուք եկաք նկատառում նպատակով փլոմբելը որ արդեն եկել եք փլոմբելու մենք սպասում ենք որ կգայք ու այդ այդ թղթերը որ բերեցիք ես ամեն բուտիկից մի հատ շփրտեցիք դες մի հատ նստեք հետներս խոսեք մենք էլ հասկանանք ու մենք գործում ենք Բանկը մեզ բերում է Չէ, ես ասեմ, որ դուք դուք իրավունք չունեք փակելու մեր մուտքը, չխանգարելու մեր աշխատանքը։ Եթե որ կլուծարվի պայմանագիրը, այս ժամանակ դա դուրս կփակվի։ Քանի ունենք բնօրինություն, եթե չունենաք ձեր հետ կտնկեն։ Առայժմ մենք տնօրինություն ունենք։ Առայժմ նախապես գայիք ծանոթանայիք, ծանոթացնեիք պայմաններին, ոչ թե դրուցիկավար աստիճանների վրա դրա մասին խոսեիք։ Դուք ով եք։ Հասկանալ ցանը դուք ով եք։ Ով եք։ Չեմ ան դուք ասում եք ոստիկանություն եք։ Հիմա ես որպեսզի իմանամ համոզեմ ոստիկանություն եք ու մարդկի պետք է ներկայանա։ Դուք ասեք սեփականատեր եք փոխվել, բացատրեք process-ը դեզով էլ դա արդեն բանկի իրավաբանի հետ։ Դուք բանկից լիազորագիր ունեք։ Մենք դիմում ունենք։ Բանկի շահին եք ներկայացնում։ Ոչ թե բանկի շահին ենք, մենք բոլոր քաղաքացիների շահին ենք ներկայացնում։ Եթե ցանկացած դեպքում ցանկացած քաղաքացի տեսարանով սուբյեկտ դիմումա ոստիկանությանը մենք պարտավոր ենք համաչում հիմա ձեզ կասեք ձեր գործոստն է ինչ եք դուք հիմա այստեղ անում մենք հասկանանք մենք էլ իմանանք մեր առածի իրավաճապությունը որոշելու կնի եթե ամբողջ ձեր գործողությունները բանկի աշխատողներ ձեզ ասացին չէ ոչ թե ուղակի կնիքում են բայց ինչի՞ լավ իրավունքն են կնիքել բայց իրավունքով ոքե չէ մենք ոչ այդ տալու իրանք ձեզ ներկայացրեցին որ ասում ինչ իրավունքով եթե սեփականատերը փոխվեր նախ սեփականատերը մենք ոչ այդ տալիս իրանք կնիքել եւ ոստիկանությանը խնդրում ենք արդեն իրավաբանություն դե խնդրում եմ ոստիկանությունը փոխանցում իրա բանկը բանկերության եւ գրավատու փայլակարապետյանի ինչը առաջացել է վեճ որի արդյունքում ամերաբանկ բանկերությունը մի սեփականություն է վերցրել նաև քոչարի 2000 գտնվող անշարժ գույքը փայլակարապետյանը դա հիմա վիճարկում է եւ կա դատական վեճ ամերաբանկ բանկերությունը դիմելով ոստիկանությանը ոստիկանության ԳԱԴՊ գլխավարությունը հարկերպացած 6-րդ վարչությունը հիմա ներկայացել է այստեղ ինչպես տեսնում եք գտնվում է շենքում եւ փորձում է օգնել ամերաբանկին այսպես ասած կնքելու տարածքները այսինքն ոստիկանությունը միջամտում է օգնում է որպեսի բանկը տարածքը վերցնի ավելին ասեմ այս տարածքը վարձակալության իրավունքով տրված է հայրապետության եղբայրներ առևտրի կենտրոն կազմակերպությանը այդ պայմանագիրը միջև մա ուժի մեջ է կա անշարժ գույքի գնացման վկայականի օրինակը մեզ մոտ եւ բնականաբար նա օրինական տիրապետող է ավելին ասեմ ոստիկանությունը դա կծառայություն չէ, նոտար չէ, դատավոր չէ եւ իրավունք չունի այսպիսի վեճերի մեջ միջամտելու, որտեղ այստեղ հանցագործության մասին խոսք չկա։ Ոստիկանությունը իրավունք ունի ներխուժումը կանխող գործոստներ իրականացնի, քաղաքացական օրենսգրքի համաձայն եւ կառավարության որոշմամբ այդպիսի կարգի նախատեսվել, բայց դրա համար անհրաժեշտ մի քանի պայմաններ են, անհրաժեշտ, որը ոստիկանությունը չի ներկայացնում։ Մասնապես ոստիկանությունը պարտավոր է ներկայացնել լիազորագիր բանկի կողմից տրված, եթե նա այդ ներխուժման շրջանակներում է գործում։ Մեկ, երկրորդ, ոստիկանություն իրավասու չէ, որևիցե քայլ ձեռնարկել, եթե կա ուրեմն 7-րդ կետում բացառման հիմքերը, դա մեկ, առաջին։ Եթե կա վեճ տարածքի հետ կապված, իսկ այդ վեճը կա, երկրորդ, եթե տարածքը տիրապետում է օրինական հիմքով։ Այսինքն այս պահին վարձակալը օրինական հիմքով տիրապետում է։ Հիմա մենք ոստիկանությանը հայտարարեցինք, որ չենք թույլատրելու, որպեսզի այսինքն տարածքը վերցվի, որովհետև դրա համար կա դատարան, թույլին դիմեն դատարան, դատական կարգով վտարման պահանջներ կասեն։ Եվ կլինեն կգան տեղակացառության աշխատակիցները իրենց իրավասության շրջանակներում դա կանեն։ Մենք գտնում ենք, որ հիմա ոստիկանությունը մեր կարծիքով ոչ պատշաճ վարչարություն իրականացնում։ Ավելին ասեմ, համապատասխան բողոք ենք ներկայացրել մենք ոստիկանապետին եւ ոստիկաններն էլ առաջարկում ենք առժամանակ կասեցնել իրենց գործողությունները եւ մեր բողոքի ընթացքից հետո իրենց քայլերն անել։ Որտեղ մենք համոզված ենք, որ ոստիկանության ղեկավար պաշտոնատար անձին չեն թույլատրել այսպես ապօրինի գործողություններ, ինչ որ հիմա իրականանում են։ Մնացականը ներկա ավակո բերդաշ։ Եվ տնտեսական վարչության 6-րդ բաժնի տնտեսական բաժինը։ Ձեզ դիմել է Ամերիա բանկը։ Այո, ճշտումներ եմ պարզաբանումներ եմ կատարում։ Մենք ի՞նչ ա կատարում այստեղ։ Այդքան բան։ Իսկ ո՞ր լիազորությունով։
ցանկացած քաղաքացի կամ ինչ որ տտեսվար սուբյեկտի դիմում ես, մենք պարտավոր ենք ճշտումներ պարզաբանումներ կատակ դիմումի հետ կապված։ Իսկ ճշտումներ պարզաբանումների մեջ մտնում է կանիքելը։ Բոլոր գործողությունները դա արդեն Ամերիա բանկի իրենց կողմից է դարվելու։ Եթե սեփականատեր ափոխվել, իրանք հարցեր ու իրանք լուծեն, մենք չենք խառնում։ Այս ճշտումների նպատակը բնականաբար տարածքը արգրավել եւ անձնել բանկին, որ իրավասունակ չունի։ Բայց ինչու՞ թողնում են շնորհակալություն։